Բարև ձեզ, Արարատի եթերում շտապօգնությունն է այսօրվա թեմայի մասին՝ նախ փոքր տեսանյութով։ Արդեն 10 տարի ՄԱԿ-ի որոշմամբ ապրիլի 2-ը նշվում է որպես աուտիզմի իրազեկման միջազգային օր։ Աուտիզմը հաղորդակցման, սոցիալիզացիայի վարքագծի, հատկապես հարմար ողական վարքագծի և խոսքի զարգացման խանգարում է։ Սակայն այս սահմանում նանկան թույլ չի տալիս ասել, թե աուտիզմն ամբողջովին բացահայտված խնդիր է։ Երբեմն այն անվանում են դարի համաճարակ։ 1000 երեխայից մոտ 13-ի մոտ մինչև 3 տարեկանը նկատվում են աուտիզմի առաջին նշանները։ Հայտնի չէ, թե ինչ պատճառներով է զարգանում աուտիզմը։ Տեսակետներ կան գենետիկական ծագման, ինչպես նաև քիմիական նյութերով թունավորումից, սննդային և աուտոիմուն որոշակի գործոնների ակտիվացումից աուտիզմի զարգացման մասին։ Աուտիզմի բուժումը դեղորայքային չէ։ Ամբողջ աշխարհն առաջնորդվում է վերականգնողական և կրթական միջամտություններով, ընդ որում դրանք առավել արդյունավետ են լինում, եթե խնդիրը վաղ է հայտնաբերվում։ Մասնագետներն ասում են, որ նման դեպքերում կախված աուտիզմի տեսակից և աստիճանից հնարավոր է լավագույն արդյունք ստանալ։ Այն է, երեխան մանկապարտեզ և դպրոց գնա, լիարժեք հարմարված շրջապատին, ներառված և ինքնուրույն։ Սրանք կյանքի որակի բարելավման կարևոր ցուցանիշներ են, որոնք ընկած են աուտիզմ ունեցող երեխաների հետ աշխատանքի հիմքում։ Ինչպես ճանաչել աուտիզմը, ում դիմել, որքան և ինչ մեթոդներով աշխատել երեխայի հետ նրան առավելագույնս օգնելու համար։ Եվ այսպես այսօր մենք սիրով տաղավար ենք հրավիրել լոգոպեդ, մանկավարժական գիտությունների թեկնածու, դոցենտ Արաքսիա Սվաջյանին և խոսելու ենք աուտիզմի մասին։ Բարև ձեզ, Արաքսիա, շնորհակալություն, որ ժամանակ տրամադրեցիք և եկաք։ Այսօր համաշխարհային օրն է աուտիզմի և շատերն են բնականաբար անդրադառնում, մենք էլ ամեն տարի և այսօրը և ուրիշ օրերի այս խնդրին իհարկե բազմաթիվ անգամ անդրադառնում ենք։ Խնդրում եմ ասեք, ինչ առանձնահատկություններ կան, այսօր մենք փորձենք հասկանալ երեխաների հետ աշխատանքի առանձնահատկությունները, այն երեխաների, ովքեր ունեն աուտիզմ։ Աշխատանքի առանձնահատկություններին անդրադառնալուց առաջ երևի թե պետք է անդրադառնալ երեխաների առանձնահատկություններին, որովհետև դրանով էլ պայմանավորված են աշխատանքի ուղղությունները։ Իհարկե, աուտիզմը բազմաբնույթ զարգացման խանգարում է և կարող է տարբեր ձևերով դրսևորվել։ Այնուամենայնիվ կան որոշակի առանձնահատկություններ, որոնք բնորոշ են բոլոր երեխաներին, և դրանցից առաջինը բնականաբար հաղորդակցման խանգարումն է։ Եվ եթե խոսքը գնում է աշխատանքի մասին, ապա երեխաների այդ կազմակերպվող աշխատանքների հիմնական շեշտը բնականաբար առաջին հերթին դրվում է հաղորդակցման կարողության վերականգնման վրա։ Շատ դեպքերում, Արաքսիա, ծնողները նշում են, որ աուտիզմ ունեցող երեխաները հենց այդ հաղորդակցման խանգարումից ելնելով ըստ երևույթին չեն ուզում խոսել և նեղ շրջապատի հետ և հատկապես մեծ շրջապատի հետ, բայց իհարկե լինում են նաև դեպքեր, որ կարծես հակառակ երևույթն է, բայց նորից նույն խնդիրն է դրվել, հա, մասնագետներից, որ երեխան ունի աուտիզմ, և ծնողները չեն կողմնորոշվում, սա հենց խոսքի խանգարում է, թե երեխան կարող է խոսել, նա ունի համապատասխան բառապաշար, պարզապես չի ուզում արտահայտվել, կամ նույնիսկ եթե ուզում է, իր այդ խնդիրը իրեն թույլ չի տալիս։ Դա ինչպես է որոշվում, եթե երեխան լսողության խնդիր չունի, միանշանակ ունի այդ բառապաշարն ու խոսքի պաշարը ընդհանուր։ Աուտիզմի ժամանակ խոսքի խանգարում, առհասարակ աուտիզմի ժամանակ սովորաբար խոսքը տուժած լինում է, սակայն այդ խոսքի խանգարումները նույնպես տարբեր դրսևորումներ են լինում, և երեխան կարող է ունենալ խոսքի խանգարում առանց աուտիզմի, ձեր ասած, պահպանված լսողության պայմաններում։ Այստեղ պարզապես հենց շեշտադրումը նրանում է գնում, որ աուտիզմի ժամանակ կարող է լինել խոսքի լրիվ բացակայությունից, օրինակ մուտիզմից, խոսքի ընտրողական կիրառման հրաժարումից, մինչև զարգացած խոսք, որը սակայն չեն կիրառում իրենք հաղորդակցման նպատակով։ Ոչ մի դեպքում, նույնիսկ դժվարանում են, այո, դժվարանում են իրենք կիրառել։ Օրինակ, բարձր ֆունկցիոնալ աուտիզմի դեպքում իրենք կարող են գրքային այնպիսի բառեր իմանալ, այնպիսի տեղեկատվություն ունենալ և խոսքով այնպիսի ինֆորմացիա կարողանալ հաղորդել, որն իրենց հասակակիցներից ոչ մեկը չի կարողանա, սակայն պարզ սոցիալական իրավիճակով պայմանավորված խոսքային իրավիճակներում իրենք դժվարանում են, օրինակ, ինչ է անունը հարցին, կարող են կրկնել պատասխանը ինչ է անունը,
որովհետև դժվարանում են, ոչ թե չեն ուզում, այլ չեն կարողանում հաղորդակցվել։ Այսինքն ամեն բան կախված է նրանից, թե աուտիզմի որ տեսակն է, եթե դա ունի տեսակներ կամ աստիճան, խնդրի խորության։ Այո, աուտիզմի դրսևորման եւ աստիճաններ կան ըստ ծանրության աստիճանի։ Լինում է, որ երեխան բավականին պահպանված ոլորտներ է ունենում եւ միայն թեթևակի խնդիրներ կարող են դիտվել հաղորդակցման խոսքի, վարքի խանգարման որոշակի դրսևորումների տեսքով, բայց կարող է լինել դասական աուտիզմի դեպքում այս բոլոր ոլորտները բավականին լուրջ դժուժած են լինում, ինչի հետևանքով խնդիրը ծանր է լինում եւ բնականաբար աշխատանքները էլ ավելի լուրջ են պահանջվում։ Ինչ վերաբերում է աուտիզմի տարատեսակներին, ապա աուտիզմի մի քանի տեսակներ կան, որոնց դեպքերում բնականաբար յուրաքանչյուրի դեպքում դրսևորումները տարբեր են։ Ես մի անգամ կարդացի, որ 240-ի է հասնում աուտիզմի դրսևորումների ձևը, այսինքն դա չի նշանակում 240 տեսակ, իհարկե ոչ։ Հիվանդությունների միջազգային դասակարգման համաձայն, որով առաջնորդվում է նաև Հայաստանի Հանրապետությունը այսօր, այնտեղ նշվում է կաները աուտիզմը, դասական աուտիզմը, ատիպիկ աուտիզմը, ասպերգերի համախտանիշը, որին նշած քիչ առաջ նշած բարձր ֆունկցիոնալ աուտիզմն է, ռետի համախտանիշը, դեզինտեգրատիվ խանգարումը, այսքանն է նշվում։ Այսինքն հիմնականում 5 տեսակի առանձնացված ըստ հիվանդությունների միջազգային դասակարգման, բայց այս 5 տեսակների մեջ ենթատեսա աուտիզմով երկու երեխա իրար նման չեն, իրենք շատ տարբեր պատկեր կարող են ունենալ կլինիկական դրսևորումների տեսակետից։ Այո, Առաքսիա, իսկ երբ այս դեպքում մենք խոսում ենք խոսքի խանգարումների մասին, նկատի ունենք և բանավոր և գրավոր խոսքը, թե հենց առաջին հերթին բանավորի մասին, այսինքն աուտիզմ ունեցող երեխաների գրավոր խոսքը գրագետ է լինում, կայացած է լինում։ Բնականաբար առաջին հերթին, եթե խոսում ենք խոսքի դրսևորման մասին, առաջին հերթին բանավոր խոսքի մասին ենք խոսում։ Կան երեխաներ, դրանք շատ ավելի քիչ թվով են լինում, ովքեր ունեն մեն զարգացած խոսք, բայց այնուամենայնիվ նույնիսկ գրավոր խոսքի դեպքում իրենք հաղորդակցման խնդիրներ են ունենում եւ կարող են իրենք գրավոր խոսքին տիրապետել, սակայն խոսքի քերականական կառույցների ձևակերպման ժամանակ եւ այլն։ Այնուամենայնիվ այն խնդիրները, որոնք բանավոր խոսքում հանդիպում են, հիմնական մարտացոլվում են նաեւ գրավոր խոսքում։ Խնդրում եմ ասեք, երբ է, որ մասնագետներն ասում են, որ երեխայի մոտ կա սիմպտոմատիկա, ինչ-որ նշաններ, բայց ոչ բուն աուտիզմ։ Սա կարծես թե ամենատարածված վիճակն է, որովհետև մի փոքր տարօրինակություն նկատելիս հիմա կարծում եմ շատ ծնողներ ուշադիր են եւ դիմում են հոգեբանների, հատուկ մանկավարժների եւ շատերից լսում ենք, որ այդ սիմպտոմատիկան նկարագրվում է երեխայի մոտ, ինչ է սա։ Այսօր մենք երկու ծայրահեղ դրսևորումներ ունենք։ Մի դեպքում ունենք գեր դիագնոստիկա, որի դեպքում ցանկացած ախտանշան, որը քիչ թե շատ մոտ է աուտիզմին, անմիջապես աուտիզմ ախտորոշման տակ է գնում։ Մյուս դեպքում էլ ծնողահազանգում է, անհանգստանում է, դիմում է բժշկի, բժիշկը կարծում է, որ դա տարիքով պայմանավորված դեռևս զարգացման հապաղում է։ Ինչ վերաբերում է աուտիստիկ սիմպտոմատիկային եւ աուտիզմին, ապա դասական աուտիզմի ժամանակ բոլոր այն ախտանշանները, որոնք ենթադրվում է, որ պիտի լինեն աուտիզմի ժամանակ, գրեթե բոլորը առկա են լինում։ Աուտիստիկ սիմպտոմատիկա եզրույթի տակ հասկանում ենք, եթե երեխայի մոտ առկա են կամ ոչ բոլոր ախտանշանները, կամ դրանք շատ ավելի թեթև են արտահայտված։ Բայց օրինակ հիվանդությունների միջազգային դասակարգման մեջ նման ախտորոշում չկա։ Չկա իհարկե։ Խնդրում եմ ասեք, որքան ժամանակ է պահանջվում մասնագիտական թիմից աուտիզմի եւ դասական դրսեւորումների հաղթահարման համար եւ ավելի, ինչպես ասում են, թեթեւ վիճակների։ Բնականաբար, եթե խոսքը գնում է դասական աուտիզմի մասին, ապա դա երկարատև աշխատանք է, տարիների աշխատանք է։ Եթե խոսքը գնում է այսպես կոչված աուտիստիկ սիմպտոմատիկայի մասին, այդ թեթև դրսևորումների մասին, ապա կախված միջամտության ժամանակից, թե երբ է սկսվել, երբ են միջամտել մասնագետները, որովհետև եթե այդ սիմպտոմատիկան առկա է եւ մենք միջամտում ենք 3, 4, 4.5 տարեկանում, բնականաբար երեխան արդեն ընդունենք մինչև 1 տարեկանը դեռ չի տարբերվել իր հասակակիցներից, բայց մեկից, երբ որ հասակակիցների խոսքը, հաղորդակցումը եւ մնացած ոլորտներում զարգացում դիտվում է, իրենց մոտ սկսում է արդեն այդ հապաղումը։ Բնականաբար արդեն հասակակիցների տարբերությունը մեծանում է եւ
ինչքան ուշացնում ենք միջամտությունը, այնքան արդյունքը շատ ավելի դանդաղ է լինում։ Իսկ այսօր ես ուրախությամբ պիտի նշեմ, որ շատ բժիշկներ բավականին վաղ բացահայտում են անում 1.5, 1.7, 1.8 ամսական երեխաների մոտ, ինչը շատ ուրախացնող հանգամանք է, որովհետև մենք կարողանում ենք վաղ միջամտություն, այո, այս դեպքում արդեն երեխայի հասակակիցների հետ տարբերությունը 5-6 ամսվա տարբերությունն է լինում առավելագույնը, եւ մենք կարողանում ենք միջամտության արդյունքում այս դեպքում, այսինքն երեխաները դպրոց են գնում առանց որևէ արտահայտված, եթե, այո, եթե այստեղ խոսքը գնում է աուտիստիկ սիմպտոմատիկայի մասին, ոչ դասական աուտիզմի մասին, ապա բազմաթիվ երեխաներ կարող են լիարժեք հաղթահարված գնալ դպրոց։ Այսինքն լիարժեք հաղթահարված լինելուց հետո այդ խնդիրը էլ երբեք չի վերադառնում մարդուն, թե ընտանիքը այնուամենայնիվ ինչ որ բաների պետք է ուշադրի, դա կարող է մնալ որպես անձի առանձնահատկություն։ Այնուամենայնիվ այդ երեխան օրինակ կարող է շատ հաղորդակցվող չլինել, բայց դա շրջապատում կարող է դիտվել որպես բնավորության անձի առանձնահատկություն։ Խնդիրները կարող են գլուխ բարձրացնել դպրոցի շեմին, որովհետև դա մի քիչ սենզիտիվ փուլ է զարգացման, եւ նաեւ դեռահասության տարիքում կարող են մի փոքր ավելի ընդգծված դառնալ, բայց այնուամենայնիվ եթե լուրջ գործոններ չլինեն, որոնք անդրադառնան երեխայի զարգացման վրա եւ լուրջ խնդիրներ չեն առաջացնի, ապա այդ վիճակը, որը նախկինում կար նախադպրոցական վաղ տարիքում, չի կարող երբեք էլ կրկնվել։ Շատ լավ, առաքյա, մեր ժամանակը շատ արագ սպառվում է։ Ես հույս ունեմ մենք էլի ենք եթերում հանդիպելու եւ հենց բուն մանկավարժական աշխատանքին ավելի մանրամասն անդրադառնալու։ Հիմա խնդրում եմ ձեր խորհուրդը ընտանիքներին, ծնողներին, ում մոտ, ում երեխաների մոտ այս խնդիրն իհայտ է եկել, բացահայտվել է, սա ինչ է նշանակում, որ պետք է ուղղակի նույն մեխին անընդհատ խփեն, որպեսզի հասնեն նպատակակետին, թե ամենատարբեր մարդկանց եւ մասնագետների լսելով կարող են գտնել իրականությունը երեխային օգնելու։ Գիտեք, ես կարևորում եմ տարբեր մասնագետների կարծիքը լսելը, եւ բնականաբար մի քանի մասնագետի կարծիքից հետո է ախտորոշումը հաստատվում վերջնական, կամ երեխայի համար ընտրված մեթոդիկան վերջնականապես համարվում առավել հարմարը տվյալ երեխայի համար, բայց որոշ ծնողներ ցայտնոտի մեջ են ընկնում եւ այդպես էլ չեն դադարում մասնագետների դիմելուց, եւ տարիներ հետո իրենք ունենում են ախտորոշումներով մի մեծ թղթապանակ, բայց երեխայի հետ կատարված աշխատանքը ոչինչ է լինում։ Իհարկե կարևոր է լսել տարբեր մասնագետների կարծիքը, բայց պետք է լինել նաև նպատակասլաց, հավատալ, որ իրենք կարող են հաղթահարել այդ խնդիրը, եւ միանշանակ մասնագետների աջակցությամբ դա ստացվում է։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ այդ մեթոդիկաների մասին հաջորդ անգամ։ Շնորհակալություն այսօրվա համար։ Սիրով հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, այսօր մեր տաղավարում էր լոգոպեդ, մանկավարժական գիտությունների թեկնածու դոցենտ Առաքսիա Սվադյանը, մենք խոսում էինք աուտիզմի մասին։ Մինչ հանդիպում, առողջ եղեք։